Պարոն նախագահ, շնորհակալություն հրավերի համար, ձեր հետ գերազանցություններ, տիկնակ եւ պարունակ։ Նախ ուզում եմ երախտագիտությունը ցայտնել ֆորումի նախագահ դեսպան Ժան-Պոլ Կարտերոնին, նրա անձնակազմին, իմաստավորս նրանց, ում աշխատանքը կարծես անտեսանելի է, միջոցառումը հաջողությամբ կազմակերպելու համար։ Այսօր այստեղ հավաքվել ենք իսպելու մեր գաղափարներով եւ գտնելու լուծումներ այն խնդիրներին, որոնք ոչ միայն անդրադառնում են մեր հասարակությունների բարեկեցության վրա, այլև ամբողջական ներկայացնում են գոյատևման սպառնալիքներ։ Ցանկանայի նկատել, որ այս տարին հոբելանական է եւ առանձնահատուկ նշանակություն ունի ֆորումի առանցքային խաղաղության օրակարգի համար, քանզի լրանում է Գրան Մոտանայի ֆորումի Բուխարեստյան նստաշրջանում կայացած Յասեր Արաֆատի եւ Շիմոն Պերեսի պատմական հանդիպման 30-ամյակը։ Նկատեմ, որ Պաղեստինիա-Իսրայելական հակամարտության այս էջը, ներառյալ Օսլոյի երկու համաձայնագրերի պատմությունը, մեծ նշանակություն ունի ոչ միայն ինձ կամ մեր բոլորիս համար։ Հիշեցնեմ, որ ի նշան իրենց վճռականության եւ խիզախության գնահատանքի երկու առաջնորդները հանդիպումից ամիսներ անց արժանացան խաղաղության Նոբելյան մրցանակի։ Տիկնակ եւ պարոնակ, անվտանգության մարտահրավերներն այսօր զարգացել են բուրս սպառնալիքներից անդին, կիբերանվտանգությունը դարձել է նույնքան կարևոր, որքան ֆիզիկական անվտանգությունը, երբ պետական եւ ոչ պետական սուբյեկտներն ունեն նույն հասանելիությունը թվային զինամիջոցներին, որոնք կարող են խաթարել կարևոր ենթակառուցվածքները եւ քաոս սերմանել։ Այս ամենի հետ մեկտեղ կլիմայի փոփոխություններն իր հերթին ներկայացնում է անվտանգային սպառնալիք, ազդելով պարենային անվտանգության եւ ջրային պաշարների վրա, հանդիսանալով միգրացիայի եւս մեկ խթան։ Զուգահեռաբար անդրազգային հանցավոր ցանցերն ավելի արագ են օգտագործում տեխնոլոգիական առաջընթացը, քան իրավապահները կարող են արձագանքել։ Սոցիալական վերապոխումները, անվտանգային մարտահրավերները, ռազմական եւ ոչ ռազմական վտանգները պահանջում են համակ ուշադրություն եւ անհապաղ գործողություններ քաղաքական եւ գաղափարական անջրպետների միջև հաստատելու կառուցողական երկխոսություն։ Նշված ոլորտները դառնում են ավելի փոխկապակցված, ազդելով կյանքի բոլոր, գրեթե բոլոր ոլորտների վրա։ Եվ այստեղ է, որ Երևանը գալիս կրթության կարևորությունը։ Ընթացիկ պահի մարտահրավերները պահանջում են բոլորիս հանձնառություն, առկրթություն որպես մարդու հիմնարար իրավունք։ Ներդրումները կրթության ոլորտում աղքատության եւ ճշտամանքի շղթան կոտրելու եւ ապագա սերունդներին հաջողության եւ բարգավաճման համար անհրաժեշտ հմտություններով զինելու բանալին են։ Կրթությունն առաջընթացի անկյունաքարն է, սոցիալական արդարության հասնելու կարևոր բաղադրիչը։ Սա ուղղակիորեն հանգեցնում է մարդու իրավունքների խնդրին։ Մարդու իրավունքները պարզունակ օշտում չէ, այլ պարտավորություն, որը կրում ենք բոլորս։ Մենք միասնական ենք վճռականության մեջ, ապահովելու, որպեսզի յուրաքանչյուր անհատի իրավունքները հարգվեն ու պաշտպանվեն, քանզի մարդու իրավունքների հարգումը պարտադիր պայման է մեր հասարակությունների բարօրության ապահովման գործում։ Տիկնակ եւ պարունակ, վերջին շրջանի համավարակներն ի հայտ բերեցին մեր խոցելիությունը եւ հանրային առողջապահական կուրը համակարգ ունենալու անհրաժեշտությունը, որոնք կարող են հայտնաբերել, կանխել եւ արդյունավետորեն արձագանքել նման սպառնալիքների։ Մենք պարտավոր ենք խթանել համագործակցությունը, որպեսզի պաշտպանված լինենք ապագա բռնկումներից, երաշխավորելով, որ որևէ համայնք չի մնա անպաշտպան։ Եվ վերջապես, էներգետիկ անվտանգության ապահովումն առանցքային է կայուն զարգացման եւ տնտեսական տոկունության համար։ Էներգետիկ անվտանգության ապահովումը կենսական է մարդու իրավունքների պաշտպանության եւ սոցիալական հավասարության հաստատման համար։ Հարգելի գործընկերներ, կա այսպիսի մի խոսք. յուրաքանչյուր մարտահրավեր հնարավորություն են ձեռնում։ Եվ այդ հնարավորությունն ակնհայտ է։ Ուստի եկեք համախմբվենք մեր հասարակությունների առջև ծառացած մարտահրավերները հաղթարելու գործում։ Եկեք իմաստությամբ միասին առերեսվենք այս մարտահրավերներին մեր հասարակությունների համար ավելի լավ ապագա կառուցելու անսասան հանձնառության։ Ավելի լավ ապագայի միտված հեռանկարն ընթացքը պայմանավորված են մեր համատեղ ջանքերով եւ գիտելիքների փոխտրացման կարողությամբ։ Մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում այս հնարավորության համար եւ մաղթում արդյունավետ քննարկումներ։ Մենք պետք է անընդմեջ հիշեցնենք ինքներս մեզ, որ մեծ փոփոխությունը կարող է սկսել գետ 1 պարզունակ թվացող գաղափարից։ Մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում հարգարժան նախագահ այս միջոցառման համար։ Շնորհակալություն։